թիմի մասին խոսելիս, երբ լսեցի, որ դուք խոսում եք, հիշեցի ապրիլի 16-ը 2018 թվականի, երբ որ ես իմ ընկերների հետ այստեղ ու շատերը մահանալուց պրծան, ես գրում էի ելքխմբակցության խմբի մեջ, գրում էի, ասում էի, խնդրում եմ դուրս եկեք փողոց, իմ համար չէ, դուրս եկեք երևանցիների համար, ու ձեզանից որևիցե մեկը դուրս չեկավ։ Մենք Նիկոլ Փաշինյանի հետ եւ ձեր հետ պայմանավորվել, որ եթե քննություն կիրառվի, մենք դուրս կգանք, կմիանանք եւ կաջակցենք։ Բրնուշյան ասացիներ, ծերացածը որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը, արդյոք ես եւ Արամ Զավենի Սարգսյանը գալիս ենք։ Այդ բանը սուտատ է, էս է դրվագն։ Սուտատ է, չի։ Բայց դա ինչ է, դակվասացի ապացույցը չի։ Սա ելք դաշինքի, սա ելք դաշինքի խումբն է, որը ելք խումբը։ Օրով նշված ավականիների խումբը։ Դե Անի Սամսոնյանը, ու՞ չէ սիրապետը ելք դաշինքի խմբի։ Ավի ավականիների խումբն է։ Հարց եմ տալիս, բրնուշյան է եղել, մենք եկել ենք։ Ցավը տանեմ, ամսի 16-ին, ամսի 16-ին իմ դեմ բռնություն ա եղել։ Հա, ամսի 16-ին մեր վրա գրանատ են շփորտել, ես վիրավորվել եմ։ Մենք եկել ենք։ Չեք եկել ու չեք արձակ։ Ազատություն Ռադիոկայանի, Ազատություն Ռադիոկայանի կադրը։ Հա, հա, դուք ասաց։ Լա, չեք ես։ Դուք միանում եք, որ ասել որ միանում եք պարոն Փաշինյանին, պարոն Ազատություն։ Առանց ես։ Ուզում եք առանձին խոսանք, փոթ խոսանք։ Բայց դուք միանում եք, սա արդեն միացում է նշանակում։ Մեր բոլոր տեքստերը ուժի մեջ են։ Մենք ասել ենք, որ բռնություն լինի, այստեղ եք լինելու, այստեղ են։ Չեք եկել ու չեք արձակ։ Ազատություն Ռադիոկայանի, Ազատություն Ռադիոկայանի կադրը։ Սուտա թե սուտ չի։ Տեսագրություններ հեշտում մաթիք եք դու։ Սուտա թե սուտ չի։ Բայց ինչո՞ւ դու պնդում ես։ Բայց չի կարող։ Ալեն, հետևից խփողները։ Իրա ոչ մեկ հետևից չի խփել։ Տեսանյութ կա։ Հայկում է դորձում։ Հայկում է դորձում։ Պարոն Մարոյան, դուք դրանում գնալ, հա։ Դուք ուզում եք, Ալեն Սիմոնյանն ասում է, հետևից քեզ չի։ Դուք ուզում եք, որ ձեզ վիրավորում եմ կարծիք ես եմ բանավես չունեմ որտեղ արդեն ամեն ինչ ասել եմ Նիկոլ Փաշինյանը ղեկավար որ դու տենց խոսում ես որովհետև ինքը չի դատապարտում ձեր վարկը